Բարի երեկո սիրելի հեռուստադիտող բարեկամներ, դուք չեք սխալվում, մարդկային գործոնն է եթերում եւ ես ձեր խոնարհծառ Ռաֆայել Յանոսյանը այսուհետև կվարեմ այս հիանալի հաղորդաշարը։ Բարի երեկո։ Այսօր տաղավարում ուրախ է, որովհետև այստեղ կան մարդիկ, ճանաչված մարդիկ, ովքեր որ եկել են մարզերից եւ իրենց ուրույն տեղ ունեն արդեն Հայաստանի Հանրապետությունում եւ մեր սիրելի քաղաք Երևանում։ Մեր հյուրերն են Գոռ Հակոբյան, դերասան, Full House sitcom մասնակից։ Կարեն Գիլոյան, հանրային հեռուստաընկերության մարզական մեկնաբան, մասնակիցը շուտով կգա, երևի թե ծափահարենք, ուղղակի չեմ ուզում անունը տալ։ Մարջան Ավետիսյան, դերասանուհի, բարև ձեզ Մարջան։ Արփի Շահնաբուրյան, երգչուհի, սյունեցի, խնձորեսցի։ Խնձորեսցի։ Շահնուբարյան։ Շահնուբարյան։ Այո։ Դրա համար ավելի լավ տարբերակն է երգչուհի Արփին։ Այո։ Ձեր բոլոր ծափահարությունները։ Եվ իհարկե ես։ Եվ իհարկե ձեր բուրըն ծափահարություններով Նազենի Հովհաննիսյան։ Բարի երեկո, շնորհակալություն։ Եվ իհարկե Ռաֆայել Յանոսյան, մեր հարգարժան գոլեգան, մեր այսօրվա մյուս հյուրը, իմիջայլոց ծափարենք մեր բոլոր հյուրերին։ Նազենի ջան, ես հասկացա շատ դժվար է այդտեղ անկեղծ։ Պատկերացրու ամենաբարդ բանը նախ անուն ազգանունները ճիշտ արտաբերելն է։ Նազենի Նեյով եւ Արփի ազգանուն Շահնուբարյան։ Նազենի, ես ուրիշ տառ ասեցի, Չէ, այդ ուղղակի պրոֆիլակտիկ ասեմ, որովհետեւ 15 տարի անց միևնույնն է շատերը սխալ են ասում։ Բարի գալուստ իմ հարգարժան հյուրերին, գոլեգաներին։ Իսկապես այսօրվա թեման մի քիչ յուրօրինակ է, որովհետեւ մենք այսօր քննարկելու ենք մարդկային գործոնի տաղավարում ինչ ասել է լինել մարզից եւ փորձել իրեն գտնել մասնագիտորեն եւ իհարկե մարդկայնորեն մեծ քաղաքում, մեր սիրելի քաղաքամար Երևանում։ Կարեն, շնորհակալ եմ գալու համար, թերևս խոսքը սկսենք ձեզնից։ Ես կխնդրեմ ասեք առաջին անգամ երբ եկաք Երևան։ Ես դպրոցս ավարտելուց հետո Ախալքալակի Դերենիկ Դեմիրճյանի անվան 4-րդ միջնակարգ դպրոցն եմ ավարտել։ Եկել եմ Երևան ու ընդունվել եմ ճարտարագիտական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետը, մեքենաշինության էկոնոմիկա։ Հետո ավարտելուց հետո մի 2 տարի Ռուսաստան, Դոնի Ռոստով եւ այլն։ Բոլոր հայերի ճանապարհը դեպի Հայաստան Ռուսաստանի միջով է։ Այո։ Ու հետո նորից վերադարձ պետհամալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետ ու արդեն հեռուստատեսություն, թեպետ հեռուստատեսության հետ կապ 90 թվականից եմ ունեցել, երբ տնտեսագիտականում սովորում էինք, գործարար մարդիկ հաղորդմանը մենք էինք միշտ մասնակցում, բայց 95 թվականից արդեն հանրային հեռուստատեսությունում եմ այսօր։ Այսինքն 29 տարի է Հայաստանում եմ, 20 տարի է հեռուստատեսությունում։ Ծափահարություններ եւ փորձառու լրագրող մեկնաբանին եւ իհարկե լավ քաղաքացուն։ Կարեն, ես գիտեմ, որ նրբությունները տարբեր են՝ երևանյան, հայաստանյան կամ ջավախյան։ Այս պարագային արդեն հետաքրքիր է հասկանալ որն է այն ամենաակնառու առանձնահատկությունը, որը կա հետո ակնառու բառը բացատրեմ Ռաֆայել։ Որն է այն ակնառու Քո փորձեց հումորան։ Որն է այն ակնառու տարբերությունը, որը դուք զգացել եք առաջին հերթին լինելով ու հաստատվելով Երևանում։ Ընդհանրապես մեծ քաղաքը իր բարքերն ունի, իր չգրված օրենքներն ունի, իր մեծությամբ հանդերձ պիտի ընկալես, հասկանաս այդ մեծությունը, որպեսզի կարողանաս քո տեղը գտնել այդ խոշոր հասարակության մեջ։ Ախալքալակը փոքր գավառական իր գեղեցիկ ծեսերով ու ավանդույթներով քաղաք է, ու այնտեղ մենք իրար բոլորս ճանաչում էինք, այսպես ասեմ, հա, մենք իրար գիտեինք ու ինքնահաստատման խնդիր չկար, ինչպես մեծացել էինք, այդպես մեծացել էինք։ Իսկ նոր հասարակության մեջ, նոր քաղաքում պիտի փորձես ճիշտ ներկայանալ, ճիշտ դրսևորվել, հակառակ պարագայում քեզ գավառեցու տեղ կդնեն, կսկսեն ծաղրել, ինչը հատուկ է մեծ քաղաքի բնակիչներին, ու հետո ծաղրի առարկա կդառնաս, ու որպեսզի այդպես չլինի, պիտի ուժեղ լինես, պիտի նախահարցակ չլինել, բայց լավ պաշտպանվել իմանալ, որպեսզի հանկարծ չդառնալ թիրախ։ Իմ ականջը ծակում է ծաղրի առարկա արտահայտությունը, ես հիշում եմ Թատերական ինստիտուտում եւ մեր կուրսում եւ բոլոր կուրսերում շատ էին մարզերից եկած ուսանողները, մեր մեծ քաղաքներից եւս, եւ Գյումրիից, եւ Չարենցավանից, որը թվում է մոտ է, սակայն շատ տարբեր է Երևանից։ Ես անգամ կարող եմ ասել նույն Դոմինո սիտկոմի ռեժիսորը Հարությունը մեր Չարենցավանից էր, եւ երջանկահիշատակ Արմեն Մազմանյանը անընդհատ նշում էր. մի
քմծիծաղեք, մի ծաղրեք, մի թերահավատորեն մի վերաբերվեք նրանց, որովհետև նրանք կգան եւ կանցնեն ձեզնից առաջ։ Սա հետաքրքիր եզրույթ է եւ Արփի, նախ ձեզ ներկայացնելիս նշել եք, որպեսզի մենք անպայման մատնանշենք խնձորեսկը։ Ճիշտն ասած, ծնվել եմ Խնձորեսկում, դպրոցն ավարտել եմ այնտեղ, ինչ սկսել եմ երգչի, գործը, կարիերան, այսպես ասեմ, միշտ ինձ ասում են, ինչու չես շեշտում Խնձորեսկը, շեշտիր Խնձորեսկը, այլ ոչ թե Գորիսը, ու ես հպարտությամբ արդեն սկսել, այսինքն չէի պատկերացնում, որ դա իսկապես իրենց համար եւ բոլորի համար նշանակություն ունի եւ հիմա մեծ հպարտությամբ եմ շեշտում Խնձորեսկ, պատմական Խնձորեսկ բառը, ծնվել եմ այնտեղ, ընդունվել եմ Երևանի պետական համալսարան, արդեն 10-րդ դասարան ավարտելուց հետո եւ 99 թվականից արդեն ապրում եմ այստեղ Երևանում, մայրաքաղաքում եւ Կարենը շատ ճիշտ ասեց, որ չպետք է լինել նախահարձակ, բայց լավ պաշտպանված լինել։ Ես էլ էի այդ քաղաքականությամբ առաջ գնում, բայց բավականին չգիտեմ ու մոտ ոնց ես չափազանց ամաչկոտ էի եւ չափազանց այսպես գծած էր ինձ մոտ ամեն ինչը, կազմակերպված գծած, ինչը մի քիչ չափազանցվածը ճիշտ չի։ Այսինքն պատասխանատվության զգացումը ավելի ընդգծված էր, քան գուցե պետք էր։ Այո, ես եթե կուրսում մինչև մի հարցի պատասխանը 100%-ով չիմանայի, ես երբեք ձեռք չէի բարձրացնում։ Իսկ ուրիշները գալիս էին ձեռք էին բարձրացնում, կիսատ էլ իմանային, գիտեին, երևում էին եւ ես մնում էի ստվերում։ Ես կամաց ուժեղացա։ Ես չգիտեմ ստվերում մնալը ինչպես է լինում, բայց Արփի փայլը այնքան է, որ անգամ ամենամութ գիշերում կարող է երևալ, այնպես որ լավ է մնալ դեսպես ստվերում, քան թե շատերի պես լինել առաջին պլանում։ Կարճատև դադարից հետո կշարունակենք այսօրվա հետաքրքիր թեման։ Եկա, տեսա եւ հաղթեցի հանրահայտ արտահայտությունը, այսօր մենք փոխակերպել ենք մի քիչ այլ կերպ։ Եկա, տեսան, հաղթեցինք, ահա այսպես են վարվել, այսպես են գործել իմ գործընկերները եւ ես ուզում եմ սիրով խոսքը տրամադրել Ռաֆայել Երանոսյանին, որը շատ գեղեցիկ ձևով արեց բացումը, շատ հումորային եւ շատ թեթև։ Ռաֆայել, իսկապես կարող է գալ մի ժամանակ, երբ ձեզ տեսնենք արդեն հաղորդավարի կարգավիճակում ավելի լուրջ թեմաների հետ կապված։ Նազենի ջան, երբեք չի կարելի ասել երբեք, միգուցե կարող է առավոտյան այնպես ստացվի, որ ես ընդհանրապես արդեն ուրիշ գործով զբաղվեմ։ Որ ինձ խփեն ու դուք գաք այստեղ։ Ես չեմ թողի, որ քեզ խփեմ, որովհետեւ ես միշտ կնեմ քո պահապանները շտակի, այդ դու կարող ես վստահ լինել։ Ծափարությունները Նազենին, որովհետեւ ես մի փոքր չեմ ուզում նախ անդրադառնամ եկա տեսա հաղթեցի, ես չեմ ուզում ինձ հաղթած համարեմ, կներեք, ես դեռ ոչ այստեղ էս իմ ասպարեզում ինձ մրցակիցներ ունեմ, որ ես մրցում եմ ինչ-որ մեկի հետ կամ ինչ-որ բան։ Ես ունեմ այստեղ շատ լավ ընկերներ, ես ունեմ շատ լավ գոլեգաներ, ես չեմ ուզում հաղթեմ ինչ-որ մեկին։ Ես ուղղակի իմ գործով ապացուցում եմ այդքան բան։ Հաղթելը մի քիչ իմը չի, կներեք, էլի ես։ Մենք դրա համար գրել ենք հաղթեցինք, որ դուք ձեզ միայնակ չզգաք։ Ես իմ հետ միշտ դուքով եմ խոսում։ Հասկացա։ Արդեն ես եմ։ Ռաֆայել, իսկ ինչպես եղավ, որ Արմավիրի Լենուղի գյուղից ձեր ճանապարհը դասավորվեց հենց այդպես դեպի Երևան։ Մոտս 400 դրամ կար, որոշեցի ինչ անեմ, որոշեցի գամ քաղաք, որոշեցի ծախսեմ գամ քաղաք, չէ, իսկ եթե ավելի լուրջ։ Բայց եթե ասեք, որ թվականին էր 400 դրամը լուրջ գումար էր այդ ժամանակ։ Տեսակ, չեք էլ հիշում։ Հին էր, հա, շատ։ Այսինքն փողը նոր էր փոխվել եւ 400 դրամը։ Շատ շուտ։ Ես ասեմ, դպրոցն ավարտելուց հետո ես որոշեցի, որ պետք է ընդունվեմ Թատերական ինստիտուտ, ուղղակի ինչ-ինչ պատճառներով այնպես եղավ, որ ես այդ տարի չընդունվեցի Թատերական ինստիտուտ եւ հայոց բանակում ծառայելուց հետո վերադարձա քաղաք Երևան արդեն ու ընդունվեցի Հայֆիլմ կինոդերասանի ստուդիան, ավարտեցի Հայֆիլմ կինոդերասանի ստուդիան եւ ընդունվեցի Երևանի պետական կամերային թատրոն, իմ շատ սիրելի թատրոն, ու մինչ օրս աշխատում եմ իմ սիրելի թատրոնում, գլխավորությամբ Արա Երենջակյանի, ես կխնդրեի այս պահին ծափարեինք մեր լեգենդին։ Նաև իմ սիրելի թատրոնը։ Հա, նաև Կրկին դուք միայնակ չեք, անգամ այս հարցում։ Ու մինչ օրս աշխատում եմ, ապրում եմ, արարում եմ իմ սիրելի քաղաքում։ Ռաֆայել, ամենաբարդ բանը մարզից եկած մարդու համար
երբ Երևանյան, գիտեք, մենք անգամ ծայրամասերում բնակվողների եւ կենտրոնում բնակվողների միջև ունենք այդ տարաձայնությունը։ Ես ինքս այն ժամանակ մասիվից էի գալիս Նորքի 6-րդ զանգվածից ու ես հիշում եմ ինչ որ ներքին բան կային այն մարդկանց մոտ, ովքեր որ ապրում էին քաղաքի հենց բուն կենտրոնում, թեև ես չէի ուշանում, նրանք ուշանում։ Գիտես, երևի թե այսպես ասեմ, երբեք այդպիսի կոնֆլիկտ չի եղել կամ ինչ-որ մականջը չի լսել այնպիսի մի բան, որ ես լսեմ ինձանից հետո ինչ-որ բաներ են խոսում, որ եկել է մարզերից, գյուղից է, բան sense, բաներ չեմ լսել, որովհետև գիտես, եթե ես նմանատիպ բաներ լսեմ, միանգամից դառնում եմ Աքիլես ու սկսում եմ պաշտպանվել։ Բայց ես մի դեպք պատմեմ, ուրեմն առաջին անգամ որ երբ որ եկել էի քաղաք, սա իհարկե իրական դեպք է, ես ուզում եմ պատմեմ այս դեպքը, դե ես ընդհանրապես գիտեի, որ թեյը լինում է տաք։ Ես չգիտեի, որ նաև կա սառը թեյ։ Ես եկա քաղաք, որոշեցի նստեմ եւ խմեմ թեյ, որպեսզի գնամ հետո գյուղ եւ պատմեմ, որ ես քաղաքում նստել եւ խմել եմ թեյ։ Դա շատ շուտ է։ Ու երբ որ մատուցողին մոտեցավ, ասեց, ինչ եք ուզում, ասեցի թեյ, ասեց տաք թե սառը։ Ես հիմա մեջ մտածեմ, ասում, ես կարող եմ հասկացնեմ, որ ես գյուղից եմ եկել, իմ վրա ղժում է։ Ասի լավ, դե աղջիկա երևի հումոր անում, ես հումորով պատասխանում եմ, ասեցի սառը։ Աղջիկն ասեց բարի, գնաց սառը թեյ բերեց։ Ես ամաչում եմ խմեմ այս սառը թեյը, որովհետև ես չգիտեի, որ սառը թեյ կա։ Դա ասեմ ձեզ 94 թվականի պատմություն եմ ասում ձեզ։ Այսինքն դուք 94 թվական արդեն սրճարաններով մատուցողուհիներ, 88 թվականի շարժումը երբ որ սկսեց, ես սրճարաններում հետևում էի այդ ամեն ինչին, ասում եմ, որովհետև ես շատ հին մարդ եմ։ Այդ եղել է իմ քաղաքի առաջին բանը, երբ որ ես բախվեցի քաղաքի հետ։ Այդ 200 դրամը այդտեղ ծախսեցիք վստահ։ 200 չէ, 150 դրամ, որովհետև թեյը 100 դրամ էր, 50 դրամ էլ թեյավճար։ Տրանսպորտով չէ, ձրի էի գնում։ Չէ, ես ամեն ինչ իսկականից հումոր էր։ Իսկ քաղաքային ձեր ընկերները օգնեցին, որպեսզի դուք կարողանաք ինտեգրվել այն միջավայրում, որտեղ որ հայտնվել եք։ Ես ուրեմն մինչ այսօր ունեմ ընկերներ, ում հետ որ ես սկսել եմ, եկել եմ, ծանոթացել եմ քաղաքում ու մինչ այսօր նրանք իմ ընկերներն են ու մենք դարձել ենք ոչ միայն գոլեգաներ, գործընկերներ, այլ նաև մենք ընտանիքներով ենք մոտ եւ մենք դարձել ենք արդեն ավելի շատ բարեկամներ, ոչ թե ընկերներ ու մինչ այսօր ինձ օգնում են յուրաքանչյուր հարցում, չգիտեմ, ինձ հետ կապված, ինձանից անկախ, միշտ խորհրդակցում ենք, միշտ քննարկում ենք, միշտ ուզում եմ, որ ես ավելի լավը լինեմ ձգտում եմ ես էլ, որպեսզի ես ապացուցեմ իմ ընկերներին, որ ես կարող եմ դա անել, մի խոսքով դժգոհ չեմ ես իմ ընկերներից։ Շատ լավ է, ես գիտեմ, որ մեր Լևոն Բարտիկյանը ռեժիսորը եւս ձեր ընկերներից է։ Չէ, արդեն էլ կոնֆլիկտային սիտուացիա, հասկացաք։ Մարջան Ավետիսյան ինձ համար ամենասիրելի, ամենապայծառ դերասանուհիներից է։ Մարջան, շնորհակալ եմ գալու համար, ձեր ծանր նկարահանման գրաֆիկի արանքում գտակ ժամանակ։ Մարջան, իհարկե Թատերական ինստիտուտը բոլորիս մատուցել է այդ գեղեցիկ ծառայությունը, մտերմացնելով տարբեր քաղաքներից եկած ուսանողների։ Բայց ինչպես եղավ, որ Արմավիրի մեծամորից դուք հասաք Երևան։ Իրականում ես երբևէ մտքովս անգամ չի անցել, որ կընկնեմ Թատերական ինստիտուտ, այդ իմ հեռավոր երազանքներից մեկն էր, որը այսպես թաքուն պահում էի, բայց մորը շնորհիվ եղավ իմ հայտնվելը Թատերական ինստիտուտում, երբևէ որևէ անգամ ինտեգրվելու խնդիր չեմ ունեցել եւ ընդհանրապես խնդիրներ չեմ ունեցել Երևանում բնակվող ուսանողների հետ, թե մարզերից եկած ուսանողների հետ, որովհետեւ ինչպես դու ինքդ գիտես, Թատերական ինստիտուտում մթնոլորտը մի քիչ այլ է։ Շատ ընտանեկան։ Շատ ընտանեկան է, ես չգիտեմ, հիմա կասեմ մեր ժամանակ, գուցե հիմա էլ է այդպես, ուսանողները նույնքան բարի դրացիական են մեկ-մեկու նկատմամբ։ Դու ավելի շատ շփվում ես հիմա եւ ավելի լավ գիտես ինձնից։ Մարտիկ, մի բան հարցեմ, ձեր կուրսում շատ էին տարբեր քաղաքներից, մարզերից։ Շատ։ Այ հետաքրքիր է, ամեն մեկը երբ բերում էր իր մարզին, քաղաքին, գյուղակին բնորոշ կոլորիտը, ինչ էր վերջում դառնում։ Շատ հետաքրքիր անսամբլ, որը մինչև այսօր այդպես կապված է իրար, եւ երևի թե Վայե Շահվերդյանի նաեւ մոտեցումներ այդ ամեն ինչին շատ դրական, շատ նորմալ, այսինքն երբեք չէր բաժանում մարդկանց խմբերի, սա այստեղից է, նա այնտեղից է, նա այնտեղից է, երբևէ այդ տեսակ խոսակցություններ չեն եղել։ Մենք իրար սովորեցնում ենք այն ինչ որ մենք գիտեինք,
մեզ մոտ էսպես են ընդունված, էսպես են կանում, իրենց մոտ էդպես են Իսկ տարբերությունները շատ էին։ Չափազանց շատ, որովհետև մեր կուրսում շատ են եղել։ Լենինականից է եղել ուսանող, ես Արմավիրից, մեկը էլի Արմավիրի մարզի այլ գյուղից, շատ մեզ մոտ շատ տարբեր էին այդպես ուսանողները, գույները, այսպես ասած, երևի Վայե Շավերդյանը այդ գույներից այդպես շատ սիրուն վրձնահարվածներ արեց հետագայում։ Հետաքրքիր է, որ մեծամորից է նաև մեր հրաշալի բարիտոն Գևորգ Հակոբյանը։ Այո, հեռավոր ինձ բարեկամ է, կարող եմ հպարտանալ դրանով։ Օհո, տեսակ ոնց նշանակետին հասա։ Իհարկե եւ մեծամորը եւ Գյումրին եւ տարբեր մարզային մեր քաղաքներ, գյուղակները տալիս են հրաշալի արտիստիկ կերպարներ, ու ես չեմ կարող այս պահին չանդրադառնալ Գոռին, որը ներկայացնում է մեր հայրաքաղաքը, սիրելի Գյումրին, Գոռ։ Ներեցեք, որ հիմա ֆիլմով եմ ձեզ հարցը տուղում, ուղղակի ես հասցրեցի 3 գիշերվա 1000-ին տեսնել կրկնողության այն մասը, երբ Քիմ Քարդաշյանի դեմքով Տամարան, դեմս մեր Մարջիկի կանգնած էր եւ դուք մտաք ու գնահատեցիք նրա արտաքին տեսքը։ Ֆիլմում սցենարական առումով կերպարով դրած է այդ կերպարը։ Այսինքն հեչ ձեզ դուր չեկավ իր տեսքը։ Դուր եկավ, ուղղակի ես այլ կերպ արտահայտեցի իմ դուր գալը, կադրից դուրս որպես ասեցի, որ մենք բոլորս շատ այլ կերպարում Մարջիկին տեսնելուց այդ պահին, երբ որ նկարանում ենք անում, բոլորս չգիտեմ ինչ էինք եղել, նկարում էինք հեռախոսներով, նկարվում էինք իր հետ։ Ես հիշում եմ TV-ում տեսանք Մարջիկին, արդեն այդ կերպարով պատրաստում էր նկարահանուն եւ զարմացանք Մարջիկ ինչ է պատահել, ասաց այսօր Քիմ Քարդաշյանն եմ ես։ Մարջ, Գոռի կերպարը, հա, ֆիլմում նման է իր մարդկային տեսակին։ Չէ, ասի, չէ, ինքը մի քիչ ինքը լենինականություն հատուկ, հա, գյումրեցուն հատուկ, այսպես պոզերով տեսակ է, որը ես սիրում եմ։ Կյանքում թե ֆիլմում։ Կյանքում։ Իսկ ֆիլմում ինքը ավելի խեղճ է, այնպես բոլորը կարողանում են իրեն ճնշել, բայց կյանքում այդպես չենք, շատ ուժեղ անձնավորություն։ Գյումրեցիք ընդհանրապես պինդ են եւ կամքով շատ ուժեղ Գոռ, ձեր արմատները Գյումրիից են։ Շատ սիրում եմ իրեն։ Իմ ծնողները Գյումրիից են, տատիկ-պապիկները Գյումրիից են, ուղղակի ես ծնվել եմ, այնպես է ստացվել, որ ծնվել եմ Կապանում, այդ պահին Կապանում եմ եղել, ես ծնվել եմ Կապանում, բայց ես չեմ ամաչում ասեմ, որ ես ծնվել եմ Կապանում, որովհետեւ դուք վերցրել եք երկու ամենաուժեղ քաղաքների։ Ես ծնվել եմ Կապանում, ապրել եմ Գյումրիում, սովորել եմ Վանաձորի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում, տեղափոխվել եմ Երևան։ Գոռ ոնց եք ձեզ զգում։ Լավ է։ Ես մեր հյուրերի հետ կմանրամասնեմ արդեն նրանց կյանքի այլ դրվագները կարճատև դադարից հետո։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք վերջապես ինձ համար սիրելի պայծառ պոզիտիվ թեմաներից մեկի մասին, մեր արտիստների կայացման, ուղու, նրանց զարգացման եւ իրենց ճիշտ դրսևորման մասին, անկախ նրանից թե ով որտեղից է եկել, սակայն ես կխնդրեմ ասեք լեզվական առումով, բարբառային, դիալեկտի առումով, հա, ինչ խնդիրներ կամ զավեշտալի պատմություններ են եղել, ես գիտեմ անգամ Արցախում կարծեմ ընկույզին ասում են ճղոպուր ու շատ դեպքերում կարող են ինչ-որ բառը սովորական օգտագործել, բայց այստեղ հասկանալի չլինի։ Այն նման դեպքեր եղել են ձեր կյանքում։ Նման դեպքեր ինձ հետ կապված չի եղել, բայց ճիշտ է։ Բացի Սարթեից։ Լեզվի առումով ճիշտ է, խնդիրներ լինում են, որովհետև մի տեսակ Արմավիրը Լենուղի գյուղը ունի իր ակցենտը, հատուկ ակցենտ ունի։ Որն է դա։ Դե ինքը համ մոտ է քաղաքին, բայց ինքը համ էլ մի քիչ հեռու է, ինչ-որ տառեր կա, որ գնամ, գամ, էսև ինչ-որ բան կա, ու ես այդ տարիների ընթացքում փորձել եմ դզել ինքս ինձ, բայց երբ որ գնում ես արդեն գյուղ, դու փորձում ես շփվել նրանց հետ արդեն այդ ձև։ Շփվում ես, ոնց որ հիմա ես վստահ եմ, որ Գոռը եթե գնում է Գյումրի, դու կամ Կարենը, որովհետև մեր Ես ինչի համար եմ ասում այդ ձև, որովհետև իմ շատ լավ ընկեր Արշալույս Հարությունյանն նույն գյումրեցի է ինքը, երբ որ մենք գնում ենք Գյումրի յուրախաղերով կամ չգիտեմ, գնում ենք ուղղակի Արշույնց տուն, ինքը սկսում է խոսել Գյումրու ակցենտով, այդ բարբառով սկսում է խոսել, անկախ քեզանից sense ոչ թե բան ես լինում, այլ որ ուրախանում ես, էլի, որովհետև դու գնում ես մի հատ տեղ, որտեղ որ մարդիկ քեզ ճանաչում են, դու պետք է այդ պահին լինես նրանցից, sense մի քիչ կոպիտ ասեմ, դառնաս նրանցից։ Ոչ թե դուք ես մի քիչ էս ծև պայես, ոյ ներեցեք միգուցե այսպես բան։ Կիպլինգի ասած մենք ձեզ հետ նույն արյունն ունենք։ Այո, ճիշտ է, ինձ մոտ կա այդ ակցենտ ասվածը կա ինձ մոտ, բայց ես
փորձում եմ տենց որ այսքան ժամանակ եթերներում կամ չգիտեմ թատրոնում չի եղել նման դեպք, որ ես ասեմ Լենուղի ակցենտը զգացվում է։ Հա, այն որ ես նստած նստած անի։ Տեսար, ասեց գնամա։ Ոնց գնամա։ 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 Իմ լինում է որ նկարահանման ընթացքում մեկ-մեկ խոսքի պիտի ասեմ խփել, ասում եմ զարգել։ Զարգել։ Այո, նա կետնին զարգել, մենք էլ ենք արմավիրում։ Զարգել, այդ ուրիշ բանի համար եք դուք օգտագործում, ասենք սիրտը զարգում է։ Չէ, զարգել, հենց զարգել, հեսա կզարգեմ, բերանը կջարդեմ։ Չէ, ուզում վատ բան ասել, բայց զարգելն ու խփելը նույն բառերն են։ Ուղղակի սիրտն էլ է խփում եւ զարգում, ուղղակի օրինակ Գյումրեցիք մոտ են արև մտահայերենին դրա համար ասում են զարգել։ Դրանպես Գյումրին ու Ջավախքը գրեթե նույն բարբառով են խոսում։ Դա Կարնո բարբառիկա ճյուղն է։ Իհարկե որոշակի հնչողական տարբերություններ կան, ես կհասկանամ, բայց երբ մենք ախալքալակի բարբառով ենք խոսում ընկերներիս հետ, կողքից ասում են գյումրեցի եք, ասում էին, երբ չէին ճանաչում։ Ու ամենադժվարն է փոխելը։ Շեշտադրություն ընդհանրապես, երբ ես ուսանողական տարիներին վարում էի ուսանողական գարունաշուն, երիտասարդական պալատում էինք անցկացնում այն ժամանակ, մի անգամ դեռ չէր սկսվել այդ օրվա ներկայացումը, երբ խոսում էի ընկերներիս հետ, մեկը կողքից ասեց ոնց այս տղան պիտի բեմից վարի, այս բարբառով, ու չէր հավատում, որ ես կարող եմ նաև գերական հայերենով խոսել։ Փաստորեն կարելի ասել, որ դուք բոլորդ անկախ օտար լեզուների իմացությունից գիտեք նաև գոնե 2 հայերեն։ Ընդ որում մեր բարբառի մեջ բառեր կան, որ այստեղ շատ-շատերը չեն էլ հասկանում, ասենք մենք որ մեր ընկերների հետ խոսում ենք, որպեսզի մեր կողքից չհասկանան ու փորձեն հարցնել այդ ինչ ասեցիք, ասենք ասում եմ լախանա շատ սիրես կը։ Լախանան դա լախագրան կաղամբն է, էլի կամ փուրչլուխ։ Շատ դժվար է մտածել գյումրեցու բարբառով, բայց խոսալ երևանցու բարբառ։ Ինչն է բարդ գոր։ Դժվար է շատ, այսինքն դու չես կարող, հիմա դուք մտածում եք գյումրեցու երևանցու բարբառով, չէ՞։ Ձեր մտքերը այերով եք խոսում եք, ուտում եք, շփվում եք, տես եք չմտածում։ Իսկ ես մտածում եմ խոսագը, կուդե, այդ ձև եմ մտածում ու խոսում եմ սենց իմ ոնց խոսում, իմ համար դժվար է շատ։ Մեկ-մեկ լինում է որ սենց բաներ եմ։ Գոր, բայց չէ որ դա ինչ որ հատուկ համեմունք է, կազեր Արտուր Թուջբոյաջյանը համեմունք է ավելացնում եւ ձեր կերպարին, եւ ձեր խաղաղոճին։ Չէ, բայց Full House-ում կտրուկ արգելված է ինձ խոսել։ Բայց լավ է, կտրուկ արգելված է ինձ խոսել, բայց էլի ժեյերը հատուկ գյումրվա ռեյերն են։ Աշկելված է։ Արգելված է։ Արգելված է։ Իսկ ներեցեք մի քիչ անձնական դաշտ եմ գալիս, երբ փողոցում մոտենում եք ինչ որ աղջկա կամ եթե մոտենում եք, որ բարբառով եք նրան փորձում խոսեցնել։ Չեմ մոտենում, բայց երբ նրանք ձեզ մոտենում են, լավ։ Նազենի ջան, ես ամուսնացած եմ, ես դες բաներ չեմ անում։ Լավ, իսկ ձեր գեղեցկուի կնոջ հետ որ բարբառով եք առնչվում։ Մեր տանը խոսում են Գյումրի բարբառով ու իմ տղան խոսում է Գյումրի, սկսել է խոսել սովորել Գյումրի բարբառով ու հիմա տեղափոխվել են Երևան, ինքը մանկապարտեզ է հաճախում ու խոսում է կիսա երևանցու, կիսա գյումրեցու բարբառով։ Շուտով կսկսի ռուսերենը, հետո կսկսի անգլերեն։ Ասում է երեխան խոճապի կմատ։ Ուզում ես կը, տենց ասում։ Կպցնում է իրար, էլի։ Իսկ ոնց է Գյումրվա բարբառով գուզես գը։ Չէ, կուզես։ Հա, գն։ Այդ գնել արդեն մենք ամենտեղ դնում ենք։ Մի օր ինձ մեկը Գյումրիում հարցեց. «Ինչ խես»։ Ասի լավ խեմ, ասի չէ, լավի մեջ խմ պետք չի։ Արփի, ակցենտի հետ կապված։ Ես ճիշտ ասած մեր բարբառը շատ նման է Արցախի, Արցախ, Կապան, Գորիս, այդ բարբառները շատ նման են իրար։ Նույն ճողոպուրը մենք էլ ենք ասում, բայց մի քիչ տառերը փոխած։ Մենք ասում ենք ճուղուպեր։ Մի քիչը որն է լրիվ ուրիշ բառ դարձավ։ Չէ, ճողոպուր։ Ճողոպուրը հազիվ է քիշել։ Կեսից գալիս է ճողոպուրը, մի հատ էլ ճուղուպեր։ Հա, դե այդպես է, բայց հիմնական իսկապես շատ նմանություններ կան, բայց գիտեք ինձ համար ինչն էր հեշտ, ինչու էր հեշտ անգլերեն սովորել, որովհետև մենք ունեինք բոլոր հնչյունները մեր բարբառի մեջ։ Այդ պատճառով ինձ համար, քանի որ անգլիական բանասիրությունն եմ ավարտել, ինձ համար խնդիր չէր բոլոր տեսակի հնչյունները արտաբերել։ Խաշած կարտոֆիլի սինդրոմը Եթե ուրիշները սովորում էին «ա» ասել, «ա» հնչյունը, անգլերենի haman հունչ «ա» հնչյունը, ինձ համար դա երբեք խնդիր չէր եւ այդպես մի շարք բաներ, բայց
Ես գրական հայերենով էի խոսում, կուրսումը, այդ պատճառով ոչ մեկ չէր պատկերացնում, որ ես Գորիսից եմ, բայց հենց որ իմացան Խնձորեսկից, բոլորը թափվեցին ինձ վրա եւ անընդհատ ուզում էին, որ ես մեր լեզվով խոսեի, որպեսզի իրենք ոչ թե ծաղրեին, այլ իսկապես բայց ես խնդրում եմ, հիմա եկեք ամեն մեկը իր բարբառով ինչ որ մի բան ասի, ասենք նույն հարցին պատասխանի իր բարբառով։ Նույն նախադասություն։ Օրինակ, Մարջիկ։ Մենք չունենք բարբառ, մենք ունենք։ Չէ, բարբառ չկա։ Մերը բարբառ չի։ Իրանցը բարբառ չկա, տարերի մեջ կարող են ինչ-որ մի հատ գնում է, գալիս է, ասենց ինչ-որ բան։ Մենք երբեմն այդ գնում է գալիս ան, էթում է, հա, ասենց ինչ-որ բան լինի, բայց ինքը խոսակցական, բայց ինքը ինչ-որ հատուկ բարբառ չկա։ Երբեմն ինչ-որ այդպես։ Կոնկրետ բարբառ ինչ-որ բարբառ չկա, մի քիչ ինքը ավելի մի քիչ կոպտացրած տեսակն, գրական հայերենի կոպիտ տեսակն է։ Կամ կենցաղային։ Մի քիչ, այո, կամ կենցաղային։ Ես խոստանում եմ, որ կարճատև դադարից հետո վերադառնալու ենք եւ լսենք յուրաքանչյուրի բնորոշ դիալեկտը։ Սա կլինի իսկապես գունագեղ մի եթեր։ Մարդկային գործոնն է եթերում եւ մեր տաղավարը այսօր լի է լավ մարդկանցով, լավ էներգետիկայով, որը վարակիչ է եւ հերվից հերուս գալի Գոր։ Սկսենք։ Ես կխնդրեմ խոսեք Full House-ից նաև եւ ձեր փորձառությունից այնտեղ, որովհետեւ փաստացի մի երևույթ է, որ Full House-ը ունի շատ բարձր վարկանիշ այսօր, որպես sitcom, հետաքրքիր է ձեր կերպարը փոփոխություններ ապրեց, թե ոչ, կամ որքանով էր այն ձեզ հետաքրքիր սկզբանը։ Դե ամենասկզբից Երբ որ իմ ընկերներս կտեսնեին, որ ես կխաղամ մի հատ կերպար, որը ընդհանրապես կապ չունի իմ մարդ տեսակիս հետ, խորտ կնայվեր այդ ամեն ինչը իրանց համար, ու միշտ ընձի կսեին, որ քուգդ չէ, դու չես, հետո երբ որ հասկացան որ էդ էլ իր էֆեկտն ունի, էդ էլ իր էֆեկտը ունի ու արդեն նայեցին, սկսեցին ընկալել իրան որպես կերպար, երևի սովորեցին իմ համար էլ այդ կերպարը ամենասկզբից խորտ էր, հետո քիչ-քիչ Մեզ համար ամենասկզբից էլ հարազատ էր եւ շատ հաճելի եւ շատ հաջող Կարեն, եթե եղել է առիթ երբևիցե, որ դուք ենթադրենք լինելով Ջավախքում հարցազրույց վերցնելու ընթացքին անցնեք ձեր Ջավախքի բարբառին, որպեսզի դիմացինը հասկանա ու միանգամից պատասխանի այդպես։ Պատասխանում եք միայն Ջավախքի բարբառով։ Ազնե ջան, ես ամեն օր մեր լեզվով կխոսեմ, տուննակ մեր լեզվով խոսեմ։ Իմ անունն էլ ձեր լեզվով ասացիք ոնց որ։ Չէ։ Իմ տանն եք խոսում։ Ծակերսակը ախալքալակում լեզվով խոսին, որովհետև կյանիկս ախալքալակցի է։ Հետաքրքիր է, շարունակեմ, հա։ Այո, շատ քաղցր։ Ես եթե զրուցակիցս ախալքալակցի, ես ուրիշ լեզվով չեմ գերնա խոսի։ Ես ուզեմ չուզեմ անպայման ախալքալակու լեզվով կխոսիմ։ Որովհետև ադիգ ինձի հարազատ է, ես այդպես կմտածեմ, ես այդպես եմ ծնվել մեծ է։ Կարեն, իսկ հետո որ խոսում եք արդեն գրական հայերենով ավելի բարդ չի այդ սինխրոն թարգմանությունը։ Ինձ համար այդ անցումը շատ արագ է կատարվում։ Ես կարողանում եմ շատ արագ փոխել։ Ինչ շատ դուր եկավ ախալքալակի բարբառը։ Ես եմ արևմտահայերենի նման է։ Կարնո բարբառն է, էլի, ճիշտ է։ Հա, բա ախալքալակցիների մեծամասնությունը Էրզրումցի են, չէ՞, մենք Էրզրում ենք եկի 27-28 թվերուն 1800 մեծամասնությունը իհարկե ախալքալակ ապրել են, եղել են արևելահայեր, մի քանի գեղ, բայց մեգալոնք ընդից է գնեգի։ Այսինքն երբ ձեզ ասում են բարի գիշեր, դուք ասում եք քիշեր բարի։ Գիշեր բարի։ Ճիշտը ձ։ Հա, մենք գիշեր բարի ենք, բարի գիշեր չենք ասում, մենք միշտ կսենք գիշեր բարի։ Իսկ ցերեկվա համար ինչ եք ասում։ Ցերեկվա համար բարի օր ինչ պիտի ասենք, բարի լույս, բարի օր։ Չգիտեմ։ Ցերեկին բան չենք ասել, ցերեկը մեղքի։ Շնորհակալություն աղբարս։ Աղբարս։ Այդ իմ ամենասիրած բառն է, ինքներն բոլորին այդպես եմ ասում։ Ես գիտեմ, թե ինձ հուշեցին էլ դա։ Աղբարս։ Կարեն, եղել է, երբ ձեր ընտանիքով մի տեղ գնաք եւ ձեզ դեսովոր են տեսնելու լավ կոկիկ, կիրթ, գրական հայերենով, որպես հեռուստատեսային մեկնաբան, բավականին փորձառու, եւ դուք միանգամից անցում եք կատարել ախալքալակի բարբառին ու մարդիկ շատ է եղել, ասել են վայ, էս ինչերեն էր խոսում։ Եղել է, շատ եղել այդպիսի դեպքեր, բայց ես հպարտ եմ, որ ժավախցի եմ, ես դա միշտ ամեն տեղ եմ ասել,
նախ շատ հպարտ եմ, որ հայ եմ եւ հատկապես հպարտ եմ, որ ջավախց եմ, որովհետեւ ջավախքը շատ մեծեր է տվել հայ ազգին, շատ ու շատ մեծեր։ Ջավախքը Հայաստանում չգտնվելով ճիշտ ու մաքուր հայ է մնում ու կարողանում է իր հայ տեսակը պահել, դրա համար եմ հպարտ ու չեմ ամաչում, որ երբեմն կարող են բառեր դուրս թռչել բերանից, որ այդ պահին պետք չէր որ լիներ։ Ուղղակի պիտի մարդիկ հասկանան, որ եթե արժանդ մեջ է, դու չես թատրոնում չես, կինոյում չես, դու ապրում ես ուղղակի, դեր չես կատարում, ուրեմն կարող է եւ այդպիսի բան ստացվել։ Շնորհակալություն Կարեն, ես հիշում եմ մեր գործընկեր Արսեն Գրիգորյանը եւ Մարտունիից էր, չեմ հիշում որ գյուղից էր, Ռաֆայել կարող է հիշես։ Վարդենիկ, շնորհակալ եմ։ Վարդենիկ գյուղում իր տատիկի տան թախտի վրա էր ծնվել Արսենը եւ դա իհարկե մենք ամեն քայլափոխին զգում ենք։ Ես շատ կուզեի, որ նա այսօր այստեղ լիներ, որովհետև ես հիշեցի տարիներ առաջ հումորային մի ներկայացում էր, սկեթչ էր, ավելի ճիշտ, կարծեմ 32 ատամակումներ, երբ նա Վարդենիկի բարբառով շատ երկար հեռախոսով խոսում էր իբրև։ Դա ցնդելու մի բան էր։ Դա ցնդելու մի բան էր, այո, երբ նրանք երկուսով Վարդենիկի դիալեկտով իսկապես ցնդելու բան էր։ Ռաֆ, ես ուզում եմ հարցնել, եղել է ձեր կյանքում առիթ կամ հնարավորություն ձեր բարբառը օգտագործելու դերասանական ինչ-որ դրսևորման համար։ Ներկայացման մեջ կամ չի եղել, որովհետև բայց ձեր բարբառով խոսեք։ Մեր բարբառով Մենք հատուկ հասկացա գնում գալում, ոչինչ դրանով։ Գնում գալում, տենց ինքը պարտադիր չի, որ տենց դու պարտադիր խոսես գնումա գալումա կամ սենց։ Իսկ դուք որ բարբառները գիտեք։ Ես ընդհանրապես, ես ոչ մի բարբառ չգիտեմ, բայց կարողանում եմ կրկնօրինակել յուրաքանչյուր բարբառ։ Օրինակ։ Օրինակ չգիտեմ, նույն գյումրեցուն։ Սկսենք։ Ինչ է։ Ճիշտ է անում գոր։ Կա, որովհետև ես ասեմ ինչի, որովհետև իմ արյան մեջ էլ կա գյումրեցու արյուն, որովհետև հայրիկիս կողմը ավելի գյումրեցի են, մշեցի, էսև, ու ինձ մոտ գյումրու բարբառը քիչ թե շատ լավ է ստացվում, ճիշտ է, կարող է ինչ-որ վրիպումներ լինեն, բայց գյումրու բարբառը լավ է ստացվում։ Ֆենոմենալ բան է, որ գյումրվա բարբառը երբևիցե նկատելի չի ռուսախոս մարդու պարագային, երբ անցնում է ռուսերենի կամ անգլերենի, սակայն հենց անցնում են հայերենի, մենք միանգամից զգում ենք այդ ակցենտը։ Որովհետև ուրիշ ձևի համ ու հոտ կա գյումրեցու բարբառի մեջ։ Կա։ Ինքը համեմունքները ոնց որ ասում են, համեմունքները շատ են ու ինքը սիրուն լեզու է։ Ես սիրում եմ գյումրու լեզուն։ Լավ, Արփի, ես կխնդրեի մաղթեք բոլոր նրանց, ովքեր գալիս են փոքրիկ քաղաքներից, գյուղերից կամ մարզերից Երևան ու փորձում են իրենց տեղը գտնել։ Ինչ կմաղթեք նրանց եւ խնդրում եմ ձեր բարբառով մաղթեք։ Չէ, թող գան, իհարկե թող։ Հա, մեր բարբառով ես գիտեք, ի տարբերություն գյումրեցու, ախալքյալակի եւ այլ բարբառների շատ բառեր կան, որ շատ անհասկանալի են։ Ոչինչ, մենք հենց այդ ենք ուզում։ Ես հիմա ուղղակի մի հատ դեպք պատմեմ, որ այդ շատ անհասկանալին ուր հասավ։ Ուրեմն դասի նստած ենք, ինձ անդադ ասում են, ձեր բարբառով մի բան ասեմ, ասում եմ, ինչ ասեմ։ Տեքստ էինք անցնում անգլերեն, վերնագիրներ, you touched me, դու ինձ դիպչեցիր։ Օրինակ, սա ոնց թարգմանես, դու ինձ դիպչեցիր, որ թարգմանեցի ընդհանրապես անհասկանալի նախադասություն էր, եթե ես ասեի, ոչ մեկ չէր հասկանա։ Դե թարգմանեք, դու ինձ դիպարը Դու ինձ ոնց է։ դիպչեցիր, դա կնշանակի, դու ինձ նի եկիր։ Դու ինձ նի եկիր, երկարին մեջ։ Դու ինձ նի եկիր։ Նի եկիր։ Բայց ավելի լավ է դու ինձ նի եկիր, քան թե դու ինձ դիպար, որովհետև you touch me լրիվ ուրիշ բան է նշանակում։ Դու ինձ դիպչեցիր, բայց ինքը լրիվ անհասկանալի։ Դու ինձ ուզեցիր այս դեպքում, դու նի եկիր, երկարին մեջ։ Դիպչեցիր։ Ինչ է տակրկիրը։ Այդ կոնտեքստի մեջ էլի մի հատ է նի եկիրի տիպի։ Այդ կոնտեքստի, այս պահին չեմ կարող։ Ինչ կմաղթեք, ինչ որ կմաղթեք, մաղթեք ձեր բարբառով։ Քյացինք Արմենիա TV մարդկային գործոն հաղորդմանը։ Ուղղակի ինտոնացիոն, հա, ինտոնացիոն բան էսպես տարբերություն։ Հաղորդում չեն ասի արցախցի։ Ասեն պրոգրամային։ Իրենց մոտ այդ ռուսախոս, այդ ռուսական բանը կա ազդեցությունը, մեզ մոտ չկա, դրա համար մենք ասենք հաղորդմանը։ Իսկ ասեք ոնց է սարդը բարձրանում Սարդոստայինի վրա։ Սարդը Մուկլիման դինքյում այդուս կմբրկատունիր, հա։ Այդ ցնդելու դիալեկտը դա որևէ մեկը ես հասկանում եմ բոլոր բարբառները, Ռաֆո, բոլոր հայոց աշխարհի բոլոր մարջիկ։ Հա, Սարդոստայինը Մկլեմանդիրն է, ճիշտ է։ Բայց ըմբրկատուն որ կողմից է վերցված։ Չգիտեմ։ Սարդ, Սարդոստային, նույն արմատ բառեր են, ցնդելու բան է։
Սարդին մենք սարդ ենք ասում, բայց այս սարդոստանին մկլեմանդիր։ Այո։ Ես բարբառներով կարողանում եմ իհարկե խոսել, բայց օրինակ գորի ներկայությամբ չեմ կարող գյումրեցու բարբառով խոսել, որովհետև անընդհատ ինքը ինձ կողի։ Որովհետև միշտ չի որ ճիշտ եմ խոսում։ Բայց ոչինչ։ Բայց վերջին շրջանում, օրինակ ամառվա շրջանում նկարահանվեցի մի ֆիլմում, որտեղ խոսում էինք բացառապես Արցախի բարբառով, որը ինձ սարսափելի դժվար տրվեց, ինձ համար, քանի որ որպես դերասանուհի կարևոր է շեշտը բառի նաև, ինչպես է այն շեշտվում, ինչ է նշանակում այդ բառը, ինչ արմատ ունի, սարսափելի դժվար էր, բայց այն մարդիկ, որոնք ինձ շրջապատում են, իհարկե մենք այդ ամենը սովորում ենք հենց արցախցիներից, որովհետև իրենք ունեն, չգիտեմ, Շուշիի բարբառ, ունեն կոնկրետ Ստեփանակերտի բարբառ եւ ամեն գյուղ իր բարբառը ունի այնտեղ, որպեսզի կինոյի լեզուն լիներ կոնկրետ եւ ճիշտ, ասենք Ստեփանակերտի բարբառի վրա լիներ կամ թեկուզ Շուշիի, մենք սովորում ենք միայն շուշեցիներից կամ միայն Ստեփանակերտցիներից, իմ դասախոսները նրանք էին, այսպես ասած։ Եվ այնտեղ ես սովորել եմ, հիմա պարզապես կմտաբերեմ մի քանի բառ, մատաղինիմ քեզ, որը շատ եմ սիրում, որովհետև դա ամենա այսպես փաղաքշական բանն էր, որ իրենք հաճախ օգտագործում էին։ Մատաղինիմ։ Կարալչում, օզումչում, գյուդումչում։ Եվ մեկ էլ տանիքին ասում են թախտափուշ։ Թախտափուշ է։ Ասնես կարող է սարփի դերկել, ախր պերկել գյուր։ Դե բարը ստագործի։ Ծանոթ բարը ստագործի։ Համենայն դեպս ինչպես մեր լեզվաբաններն են ասում, բարբառը հարստացնում է մեր լեզուն, եւ միևնույն ժամանակ ես տարբեր բարբառներ լսել շատ սիրում եմ, ու այդպես ինչպես քեզ ասել են ինստիտուտում խոսիր լսենք, ես այդպես իմ կուրս ընկերոջն էի ասում, ասում եմ խնդրում եմ, որ ինձ հետ շփվում ես, Գյումրու բարբառով շփվի, շատ եմ սիրում, հատկապես սիրում եմ։ Գյումրվա լեզուն շատ քաշ է, թեև ես նույնքան սիրում եմ եւ արցախցիների բարբառը, ինձ համար դա շատ ընկալելի է, հասանելի եւ պարզ պատճառներով է հասանելի, Քյավառի բարբառն եմ սիրում, ինչու ոչ։ Մկա դորեսին խորոտ քո աչքերը ճպրկոտ։ Մկա գկա վերտալիոտ քեզ քանամակուրոտ։ Հարգելի, ինչպես։ Իմ ապարանցի խմբագիրը հենց հիմա ինձ հուշում է, որ կա արտահայտություն տիլոր, պաստարակալ, ինչ է դա նշանակում։ Տիլոր, պաստարակալ։ Հուսով եմ հայհոյանք չէ։ Հարգելի հեռուստադիտողներ, մարդկային գործոնն այսօր ուներ այն բոլոր հնարավոր գույները, թեև կարող էին ավելի շատ լինել բարբառի մասին մեր հղումները, ուներ այն բոլոր գույները, որոնք իսկապես զարդարում են հայոց աշխարհը, Հայաստան աշխարհը։ Եվ ես այնքանն եմ ուրախանում, երբ փողոցում մենք լսում ենք հաճախ արևմտահայերեն։ Մենք լսում ենք, դա կոչում են սփյուռքահայերեն մի բառով, որովհետև տարբեր բարբառներ կան անգամ արևմտահայերենի մեջ այսօր։ Սակայն այնքան ուրախալի է, որ մեր լեզուն այդքան հարուստ է, բազմաշերտ, բազմագույն եւ բազմանկյուն, դա իսկապես մեր հարստությունն է եւ որքան մենք շատ գիտենք, այդքան կարեւոր է դա։ Այսօրվա եթերը ես կավարտեմ քյավառցիներին բնորոշ մեկ անեկդոտով, կարճ։ Ասում է 3 տղա ունեմ, 3-ի անունն էլ այով է սկսվում։ Օրտակ, Օրմեն, Օրսեն։ Մարդկային գործոնների եթերում կհանդիպենք կրկին, հուսով եմ լավ թեմաներով, շնորհակալ եմ։